comorând să zburai dusa, dusa, tasu, plusa, plusa, cea bucur să toată. Bara vner bolorin, ye terum noriz gdik showna. Agortman ovanavorn, siktirmen anadzernerec. Lafik grupa. Yev vormat novneri kusaktutyun. Nerank bolore nuin moritz en tarber hayrerits. Dober arka jan, dranel em hamadzayn. Ara tesal Nicole von Sachs kes. Franklin Gonzalez, Alejandro Gonzalez, Sergio Gonzalez, Roberto Huiboras. Sergio Gonzalez antrutyan zamanak. Tesa khatsika fixela te inchpes ashotsyana mark. Zamba le ritsam de Lara. Առաջ նա օգտագործում էր սովորական լվացքի փոշի, այժմ նա օգտագործում է թայլ։ Գույնը բացվել է։ Առաջ եւ հիմա։ Բելլա, 2040-ի կողմերը գգամ։ Ինչի համար, այս սրա համար։ Կամազ, չկամազ։ Սիցիլիոն դրամ։ Ու դրան հաջորդիվ 20 դրամ։ Դրամը դեռ փող չէ։ ԱՄՆ, Իրան, Իրան ի՞նչ, արա, Իրան ի՞նչ։ Նոր պրեզերվատիվներ արդեն շրջանառության մեջ։ Ես էլ պրեզերվատիվ չեսի, ազերվատիվ է։ Արա մի հատ իմաստուն մարդ ասել է, լոմի միծերը պտի տաքացնես, են սառածերը կոխես դրանց որը։ Հի բայց սառածերը որ, որեն տաքցերից ոչ մեկ չկարնա բրնի քաշի հանից։ Մեյմ համար կաֆե եմ նստես կոֆե է, խմում մեկ էլ մատուցողույն մոտեցավ ասես կներեք, բայց մենք արդեն քանդվում ենք։ Ես Սերժն ու Քոչարյանը մեռնում են, ընգնում են դրախտ, Տիգրան Մեսն ու Վարդան Մանիկոնյանը գալի բռնում ծծսնում են։ Հիմա այստեղ կարող է լինել Արման Սաղաթելյանը։ Լսում ես Մանվել Գրիգորյանը ոնց որ Քեդվին է ելնի, հա նստեսնում ես, հա թռնում ա։ Մաշոցյանը մտնում ա քննության դասախոսը, ասում ա քաշի։ Մա կլինի պատասխանեմ նոր քաշը, ասում ա տղա ջան սիկտիր է չտոմս քաշի։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։